Լոռու մարզի Լերմոնտովո համայնքում խնդիրներն այնքան էլ շատ չեն, նշում է համայնքի ղեկավարը։ Գյուղում կա կիսակառույց նախադպրոցական ուսումնական հաստատություն, որի շինարարական աշխատանքներն անավարտ են մնացել, իսկ թե երբ կվերսկսվեն, դեռևս պարզ չէ։ Համայնքն ունի 900 բնակիչ և 300 տնտեսություն։ Ներ համայնքային ճանապարհներն անբարեկարգ են։ Հակակարգտային կայանի բացակայության հարցն իր լուծումը դեռ չի ստացել։ Պատճառը ֆինանսական միջոցների սղությունն է։ Դե առաջնահերթը մեր այսօր մանկապարտեզն է, հա, ուրեմն մենք մի քիչ վերանորոգել ենք շարունակությունը, ուզում ենք շարունակենք էլի, որ մյուս տարի գումար էլի, որ շարունակենք, առաջնահերթը մանկապարտ երկրորդը գյուղամիջյան ճանապարհներն է, ձեզ ասած։ Համայնքը գազաֆիկացված է, ունի դպրոց, մշակույթի տուն, փողոցները լուսավորված են, վերջին տարիներին գյուղում կառուցվել է խաղահրապարակ, Լերմոնտովոն չունի խմելու և ոռոգման ջրի խնդիր։ Անի Հարությունյան, Մոլորակ։